Եվ այսպես ուշադրություն մամուլի ամենասենսացիոն լուրերը հենց հիմա։ Թուրք-թաթարական ապստամբություն Ռուսաստանում։ Թաթարստանի խորհրդարանը միաձայն մերժել է Ռուսաստանի Դաշնության օրենքի նախագիծը, ըստ որի դաշնային ինքնավար սուբյեկտներում վերածվում է նախագահի պաշտոնը։ Ավելորդը թերևս ասել, որ օրենքի նախագիծը չէր հայտնվի շրջանառության մեջ, եթե այն չվայելեր հավանություն ամենաբարձր ատյանում՝ Կրեմլում։ Հետևաբար ստացվում է, որ Թաթարստանի խորհրդարանը միաձայն մերժել է Կրեմլին, ինչպիսին կլինի Ռուսաստանի մյուս սուբյեկտներում այլ օրինագծի հանդեպ վերաբերմունքը բավականին բարդ է ասել, սակայն Թաթարստանի խորհրդարանի դիրքորոշումը այլ կերպ, քան ըմբոստություն կամ այսպես ասած թավշյա լատենտ ամստամբություն ավանելը դժվար է։ Առավել ևս, ամիսներ առաջ տեղի ունեցած մի իրողության ֆոնին, երբ Թաթարստանի ինքնավար հանրապետության նախագահը այցելել էր Անկարա, եւ այդտեղ նրան ընդունելության արժանացրին ընդհուպ Էրդողանի մակարդակով եւ գրեթե միջպետական արարողակարգով։ Հարկ է նշել, որ Թուրքիան ներկայումս ահռելի ներկայություն ունի հենց Թաթարստանում։ Իհարկե դժվար է ասել, որ թաթարների որոշումը փաստորեն մերժել Պուտինին կունենա Ռուսաստանում դոմինոյի էֆեկտ, սակայն առնվազն հոգեբանական ռումբի էֆեկտ այն թերևս գործում է, կամ հենց դրսևորվել է որպես այդպիսին։ Ընդ որում, սա լրջագույն ազդակ է նաև Հայաստանի համար, չնայած այն հանգամանքին, որ թվում է, թե այսպես ասած նեո-ռուսական հարաբերության հարց է և բավականին հեռու Հայաստանից։ Հայաստանին ինչ, Թաթարստանը կունենա նախագահ, թե ոչ, թվում է, թե, բայց ամբողջ խնդիրը այն է, որ արկա իրադրությունը վկայում է Ռուսաստանում Թաթարստանի քաղաքական ահռելի ազդեցության մասին։ Իսկ հաշվի առնելով այդ ինքնավար հանրապետության հետ կապված թուրքական գործոնը, հնարավոր է գնահատել իրողության մասշտաբը և դրա հնարավոր ազդեցությունը ռուսական քաղաքականության լայն արեալում, որի շրջանակում են նաև Կովկասը և Հայաստանը։ Անշուշտ, ոչինչ բարձրաձայնել պետք չէ, սակայն դիտարկել զարգացումները ու դրան շերտերը հրամայական է արթուն լինելու համար, երբ Ռուսաստանում կայացվեն պարզապես թուրքական որոշումներ։ Այդ ժամանակը կարող է և չգալ։ Ի վերջո, Թաթարստանի խորհրդարանի քվեարկությունից ռուսական պետականության ապոկալիպսիս կառուցելը հազիվ թե լինի ստապության նշան։ Բայց մեղմ ասած անստապ և ծայրաստիճան վտանգավոր կլինի այդուհանդերձ զարգացումների այդպիսի տրամաբանությանը, որևէ կերպ պատրաստ չլինելը և մշակված անելիք կամ քայլեր չունենալը։ Այսօրվա խոսքս ուղղել եմ այդ ազգային ժողովի ոչ բարով պատգամավոր Արտուրիկին, Հայաստան Դաշինքի, ավելի ճիշտ կոնկրետ մի հատ ելույթ ունի ինքը, որ այսօր եմ տեսել, չգիտեմ էլ ճիշտ ասած երբ այդ ելույթը ունեցել, ուրեմն ապելիք, այդ ելույթի ընթացքում, երբ որ Սփյուռքին վերաբերյալ հայտարարություններ ես անում, կոնկրետ մի մարդու անուն ես տալիս, բայց ընդհանուր Սփյուռքին ես կպնում, քաղաքական տուրիզմ ես անվանում են, որ ստեղի քաղաքացիները կարող են գան այդտեղ ընտրություն անեն, հետո խեն հետ գալիս, հետ են գալիս, որովհետև դու այդ երկիրը ունեցած փչացրե քո նախահայրերի հետ միասին քաղաքական, նենց ես փչացրե, որ դու գան ստեղ աշխատեն, որ կարող են այդտեղ ինչ-որ մի բան անեն, որովհետև այդտեղ աշխատելով գլոբալ ոչ մի մեծ ծրագիր չես կարող լուծես, դա առաջինը։ Երկրորդը, արա, ոնց որ Ղարաբաղը, Արցախը կիսեցիք Հայաստանից, հետո տվեցիք թուրքերին, տենց էլ հիմա Սփյուռքն եք ուզում կիսեք Հայաստանից, ուզում եք բաժանեք Հայաստանից, որ ինչ ուզենաք անեք, որովհետև հասկացել եք, որ Սփյուռքի ժողովրդի վրա ձեր տուֆտա արարքները չի ազդում ընդհանրապես, որ Սփյուռքի ժողովուրդը ձեզ ընդհանրապես չի ենթարկում, ձեզ ընդհանրապես չի ուզում լսի, դրա համար եք ուզում անեք։ Իսկ այդ կոնկրետ այդ մարդու անունը, որ տալիս ես, այդ լոսի քիսո, որ ասում ես, նախ քիսո Քրիստինյաններից քիսո հատուկ շրջանակներ կան, որ կարող են ասեն, դու դրա իրավունքը չունես, ճիշտ հասկացեք, ժողովուրդ, ես այդ աղջկան ընդամենը կյանքս մեջ մի անգամ եմ տեսել, բայց հազար անգամ տեսել եմ, թե ինքը ինչ էր արել ստեղ, այն որ հարյուրավոր միլիոն դոլարներ Ադրբեջանը ծախսել էր պատերազմի ժամանակ, որ ստեղ ոչ մի հեռուստահարլիկ այդ իրականությունը չներկայացներ, այդ քիսոյի ու իրա թմի ու ստեղ բոլորի ջանքերի շնորհիվ CNN-ը սկսեց ուղիղ եթերով հեռարձակել ստեղի մարդկանց կազմակերպած սաղ միտինգներն ու սկսեց իրականությունը ներկայացնել, այ հոգնած, այ ճղճիմ, այ ես չգիտեմ քեզ էլ ինչ անուն տամ, սաղ կյանքդ
կենսագրությունդ նայում եմ սաղ կյանքդ էլ Կալիֆոռնիայի ինչ-որ մի հատ ներկայացուցչական օֆիսում ես աշխատել, էլ եվրոպական, էլ ամերիկյան, սաղ կյանքդ է դրա մեջ ես եղել, սաղ կյանքդ է սփյուրքով ես ապրել, դու հիմա սփյուրքին ո՞նց ես անուն կպցնում, այ հոգնած, դու ո՞նց ես կարում, ասենք, ո՞նց կարելի է սփյուրքի ժողովրդին առանձնացնել Հայաստանի ժողովրդից, ո՞նց ինչ խղճով, ասենք դուք ո՞նց եք պատկերացնում, երբ որ դուք առանձնացրեցիք, հետո մտածում եք գալու եք իշխանության, էլ այդ ժողովրդին կարնելու եք միացնեք իրար, գլուխներդ պատին եք տվել, արա, որ առանձնացրեցիք էլ միացնել չի լինելու, Ադրբեջանը միլիարդավոր դոլարներ է ծախսում մեզ Հայաստանից բաժանելու համար, դուք էլ իրանց հետ միտեղ, չնայած դուք իրար հետ բարեկամական կապ կունենաք, ոնց էլ չլինի, հնարավոր չի դուք իրանց հետ բարեկամական կապեր չունենաք, եթե դուք սենց բաներ եք հաճում, ոնց որ էլի եմ ասում, Ղարաբաղը Հայաստանից առանձնացրեցիք ու տվեցիք թուրքերին, տենց էլ հիմա շարունակում եք, ուզում եք շարունակական կերպով սփյուրքը առանձնացնեք Հայաստանից, չի ստացվելու մոտներդ, ոչ մի բան ձեր մոտ չի ստացվելու, ամոթա գետինը մտեք, ձեր աշխատած այդ տարիներից մի հատ նայեք, մի հատ Շիրակի մարս պետ ես եղել, մի հատ Շիրակ կարում ես գնաս նորմալ, իսկի մի հատ նորմալ ճանապարհ չունես Շիրակ գնալու, արա, այդ Շիրակի ճանապարհները, որ սարքվել այդ կոնկրետ Գյումրիի, իսկի Շիրակի ճանապարհն էլ չի սարքվել, ես մի 6-7 ամիս առաջ Ախուրյանի կոմերն էի գնացել, ընդեղ նենց հրաշալի բնություններ կան, բնություն կան, այնտենց հրաշալի տեղեր կան, որ ասկի մարդ չի կարում հասնի այնտեղ, միչև ամենագնաց ավտո չունենաս չես կարա հասնաս այնտեղ, այդ է ձեր պահած երկիրը, ու հիմա հելել եք այդ ազգային ժողովը, սարքել եք, մի հատ նես տեղ եք սարքել, որ ոչ մեկ, այդ պլենդուզից ներքև եք դուք սաղը, ձեզ լսել ընդհանրապես չի լինում, հասկանում եք, միջդեր այդ ազգային ժողովի ամբյոնը պտի լիներ ամենաբարձր քաղաքական ամբյոնը, դուք ամենաբարձր քաղաքական ամբյոնի մոտ կանգնում եք ու նես բաներ եք հաճում, որ ամոթելա, որ մարդ ասի, որ ես իմ հայրենակիցն ա ու ինքը իմ երկրի ազգային ժողովուց ա, պատգամավոր ա ինքը, չնայած ինչից եմ զարմանում, դպրոցն էլ պտի երեխեքի համար սրբավայրը լինի, բայց դպրոցի տնօրեններին էլ ենք տենում, աշխատողներին էլ ենք տենում, էլի տենում ենք ոնց են իրար մեջ փողեր կիսում, տենում ենք ոնց են գործ ընդունում աշխատավացից կեսը պտի տաս, էսի պտի տաս, էնի պտի տաս, այդ սաղ ամեն ինչը ջրի երես ա ելնելու, ու էդի ձեր շնորհիվ ա, ձեր քաղաքական հայրերի ու ձեր նմանների շնորհիվ ա այդ ամեն ինչը, հերիք եղավ, բոլ եղավ, ամոթ ա, գետին է մտեք, արա, սենց եք ուզում կորցրածը հետ բերեք, սենց եք ուզում ինչ-որ բանի հասնեք, Սենց եք երկիր ուզում կառավարեք, դուք որ գաք իշխանության, Հայաստանում մնալու եք մենակ դուք, այդ 28 հոգի եք, 30 հոգի եք, այդքան մարդ եք մնալու, որովհետև ոչ մեկ չի կարողանալ ձեր հետ ապրել, որովհետև դուք այդքան ճղճի մեք եք,